Ես մի փոքր հստակեցնեմ Տիկին Թովմասյանի երկրորդ հարցի մասը. Դուք հաստատեցիք պայմանական ասած 10 զորամասերի ցանկարտունյալ. Արդյոք վտանգ չկա, որ մյուս զորամասերից, որոնք որ արտոնյալ ցանկի մեջ չեն մտնում, հոսք սկսվի դեպի մարդիկ դուրս կգան ծառայությունից, կգան վերագրանցվեն այս ծառայությունում, ու մենք պրոբլեմ կունենանք արդեն տվյալ զորամասերում այս մասին. Շնորհակալ եմ, չենք ունենա, որովհետև այսօր ես առիթ եմ ունեցել բյուջեի քննարկման ժամանակ սրա մասին խոսելու, ի ուրախություն մեզ կարող եմ նշել, որ ի տարբերություն նախորդ շրջանների մենք դրական տենդենց ունենք զինված ուժեր վերադառնալու և համալրվելու ուղղությամբ, և այն զորամասերը, որտեղից կարող է լինել նման հոսք, դա խրախուսական երևույթ է, այսինքն եթե թիկունքային զորամասերից կգնան առաջնագից, ես իհարկե դրա համար ուրախ կլինեմ, բայց դա կառավարելի կլինի։